մի պայքար է գնում, որից որևէ լավ բան դուրս չի գալու։ Լուսավոր Հայաստանը մայիսի 12-ից ամբողջությամբ վերանայել է իր քարոզարշավի ռազմավարությունը։ Ինչու՞։ Մենք պատրաստվում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալ, համայնք առ համայնք, ներկայացնել մեր ծրագրերը և ասել, որ քվեարկեք Լուսավոր Հայաստանի օգտին, մենք կանենք այս բաները։ Ժողովուրդ ջան, մայիսի 12-ից Հայաստանում այլ իրավիճակ է։ Երբ որ Թշնամին սպասեց, որ խորհրդարանը հարձակվի, և դրանից հետո մտավ Սյունիքի մարզ, Գեղարքունիքի մարզ, և ըստ էության մինչ օրս երկու օրից կլրանա մեկ ամիսը, որ Թշնամին գտնվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, մեր տարածքային ամբողջականությունը ոտնահարում է, ռազմագերի է վերցնում, զոհում է, ամեն օր մինչ որ սադրանք է տեղի ունենում, տեսնում եք, նախ իրեն գողանում, կրակում են գյուղերի վրա։ Եվ այս իրավիճակում մեզ համար ճոխություն է Հայաստանի ներսում շարունակել իրար դեմ պայքարելը։ Մենք ոչ մեկի դեմ չենք պայքարում։ Մենք ասում ենք հետևյալը. ժողովուրդ, լիազորեք մեզ, մենք համախմբենք ամբողջ քաղաքական դաշտը։ Ինչ նկատի ունեմ։ Այսօրվա արդյունքներով շուրջ 45% Հայաստանի Հանրապետության քաղաքացի ընտրող չի կողմնորոշվել, թե ում օգտին իր ձայնը տա քվեարկի։ Բայց ունենք երկու այդ բևեռները, որոնք իրենց մեդիաներով, իրենց ռեսուրսներով անողոք պայքար են մղում, և ընդհանրապես ռետորաբանությունը ինչ են խոսում, ինչ են իրար ասում, նաև մեկ գիտեք, Հայաստանի ապագայի հետ ոչ մի կապ չունի, ներկայի հետ էլ կապ չունի։ Եվ այս իմաստով մենք առաջարկում ենք համերաշխություն, մենք առաջարկում ենք համախմբում, մենք առաջարկում ենք ազգային համաձայնության կառավարություն։ Մենք գտնում ենք, որ հունիսի 21-ից հետո շարունակաբար ունենալ ընդդիմադիր բևեռների պայքար ընդդեմ որևէ իշխանության, դա ճոխություն է, և դա նշանակում է, որ ճգնաժամից դուրս չենք գալիս, և դա նշանակում է, որ Թշնամին շարունակելու է օգտվել մեր ներքին թուլությունից։ Ես չգիտեմ Ալիևը ինչ է ուզում այս ընտրությունների արդյունքներից, բայց ես գիտեմ, որ Ալիևը ուզում է, որ այստեղ մենք իրար կոկորդ կրծենք, և ինքը օգտվի, և օգտվում է այս վիճակից։ Եվ դրա համար Լուսավոր Հայաստանն ասում է, որ եթե այս 40-45% չկողմնորոշված ընտրողները, ովքեր փորձել են վերջին 27 տարիների ընթացքում բոլոր տեսակի իշխանությունների, ովքեր փորձել են վերջին 3 տարիների ընթացքում հեղափոխական իշխանությանն էլ հետը, կարող են շանս տալ և լիազորել Լուսավոր Հայաստան կուսակցությանը համախմբելու և միասնական ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու համար։ Ինչ է նշանակում ազգային համաձայնության կառավարություն։ Դա մի կառավարություն է, որտեղ բոլոր պրոֆեսիոնալներն են ներգրավում և կապ չունի նրանց կուսակցական քաղաքական պատկանելությունը։ Դա մի կառավարություն է, որտեղ բոլորն իրենց ռեսուրսները կենտրոնացնում են հանուն Հայաստանի շնացման։ Ոչ թե ռեսուրսներն օգտագործել մեկը մյուսին ոչնչացնելու, մյուսին հաղթելու, մյուսին նվաստացնելու, ոչ, այլ այդ ռեսուրսներն օգտագործել օր-օրի մեր երկիրը շնացնելու, մեր բանակը վերականգնելու, մեր տնտեսությունը վերականգնելու, Չնամուն դուրս հանելու մեր սահմաններից, մեր սահմանները ամրացնելու, մեր նոր 540 կիլոմետր սահմանը կահավորելու և ամրացնելու, որ ասում են 6 ամիս էր անցել, դե ձմեռ չենք կահավորել, դե Հայաստանի ամենանեղ սահմաններ, պատկերացնում ենք Հայաստանի լայն սահմանները չեք կահավորել, նեղ սահմաններն ինչի չեք կահավորել։ Եվ այս իրավիճակում այս քարոզարշավը գնում, ժողովուրդ ջան, սա լավ օրից չի, մենք ուրախ չենք, որ այսպես է, ես ներողություն եմ խնդրել բոլոր զոհվածների հարազատներից, անհայտ կորածների հարազատներից, ինչու որ այս պայմաններում պետք է մենք ստիպված քարոզարշավ անենք, բայց այս քարոզարշավը նրա մասինը, թե Հայաստանը վերջին հաշվով ինչ ա լինելու, ուր ա գնալու, ինչ ձևով ա գնալու, և ինչ առաջնորդությամբ ա գնալու, թե տեղում մնալու ա և դոփելու ա կամ հետ ա գնալու։ Սա է իրավիճակը, ժողովուրդ ջան, և այս իրավիճակում ես ձեզ կոչ եմ անում, հունիսի 20-ին գնալ ընտրական տեղամասեր, վերցնել TV9 քվեաթերթիկը, Լուսավոր Հայաստան կուսակցության քվեաթերթիկը, և ձեր ձայնը տալ Լուսավոր Հայաստան կուսակցությանը, լիազորեք մեզ համախմբելու բոլորին, լիազորեք մեզ պարտադրելու ներքաղաքական հաշտություն, համախմբում և հարդատություն, լիազորեք մեզ անելու ավելին։ Ինչ նկատի ունեմ, շատերն են ասում, հուսահատված ենք, հիասթափված ենք, չգիտենք ում ընտրենք։ Ժողովուրդ ջան, շատ հետաքրքիր ընտրություններ ա մեզ մոտ ստացվել, բոլոր Հայաստանի նախկին ղեկավարները մասնակցում են այս ընտրություններին, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչայանը, Սերժ Սարգսյանը, գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանը,
Բոլորի կառավարման տարիներն են տեսել։ Որի կառավարման տարիներից գողեք եք, գնացեք Իրան ընտրեք։ Դժգոհեք եղել։ Ձայնը տվեք նոր ուժի։ Ում տվել եք ընդդիմադիր մանդատ, իրականացրել է ընդդիմադիր գործունեություն։ Ում տվել եք մանդատ լինելու Հայաստանի ներկայացուցիչը Ստրասբուրգում, ամենաբարձր մակարդակում դարձել։ Ում տվել եք մանդատ Հայաստանի շահերը ներկայացնել Եվրոնեստում, ամենաբարձր մակարդակով դարձել եք։ Ում տվել եք մանդատ Հայաստանի շահերը ներկայացնելու ԵԱԿ վիաժողովում, ելի ամենաբարձր մակարդակով արել եք։ Ժողովուրդ ջան, ում փորձել եք, դժգոհեք մնացել։ Ընտրական պրոցեսի իմաստն այն է, որ պետք է խրախուսել նրանց, ովքեր լավ են աշխատում, և պատժել նրանց, ովքեր վատ են աշխատում։ Հիմա ուզում եմ անդրադառնալ երեկվա այս խոսակցություններին։ Սերժ Սարգսյանն ասում է, Նիկոլ Փաշինյանը թող իր տղային տար ռազմագերիներին բերեր։ Նախ դա ասելու բան չի, որ ասում։ Չի կարելի նման բաներ ասել։ Սա որ դառնա, որ Ադրբեջանը որևէ մեկի երեխային վերցնի պատանդ և ինքը ռազմագերի տա, սա որ դառնա, այդով է պատկերացնում, որ նման բան կարող է լինել։ Այսինքն իրականությանը չհամապատասխանող սուտ ռետորաբանություն։ Նիկոլ Փաշինյանն ինչ անում, վերցնում այդ ռետորաբանությունը, ասում է Ալիև, հենա տալիս են, վերցրու տուր գերիներին։ Ժողովուրդ, այս թատրոնը ու՞մ է։ Սա ինչ է, սա ո՞ւմ ենք ուզում խաղալ։ Պատկերացնում եք անգլերեն, ռուսերեն լուրեր եմ կարդում, որտեղ ասում որ Հայաստանի վարչապետը իր տղային տալիս է, որ ռազմագերիներին տա։ Մեկը ընկալում է որպես հուսահատության քայլ, մյուսը ընկալում է որպես խեղճության քայլ, այն մյուսը ընկալում է որպես խայտառակություն, այն մյուսը նայում է տեսնում է որ հալախ սրանք հայերով, որ իրար հետ այս ձև են վարվում, ոնց են պայքարելու իրենց թշնամու դեմ, ոնց են թշնամուն հանելու տարածքից, ոնց են իրենց ռազմագերիներին ազատել։ Այսօր էլ տեսնում եմ ասում ապանա արդեն պաշտոնապես ուղարկվել է Ալիևի։ Դուք հավատում եք, որ Ալիևը վերցնելու է վարչապետի տղային բանան։ Եվ ավելին ձեզ ասեմ, չի կարելի, Ժողովուրդ ջան, ընտանիքը երեխա են, չի կարելի շահարկել, նրանք շահարկում են, դու մի շահարկիր։ Ես եւ ես քննարկում եմ այս ռետորաբանությունը ինչի մասին է, մեր զարգացման, Հայաստանի ապագայի, սա կապ ունի մեր խնդիրների հետ։ Այո, մենք ունենք ռազմագերիներին վերադարձնելու խնդիր, բայց դա այն է, ինչ որ երեք քննարկվել է, ճանապարհը դա է, հա, հետ ձեով են ռազմագերիներին վերադարձնելու։ Ժողովուրդ, մեզ բոլորիս ում տեղն են դրել, մեր հետ ո՞նց են վարվում։ Մտածում են, մենք չենք հասկանում, մտածում են, որ մենք չենք հասկանում, որ ոչ մի բան չեն խնայում PR անելու համար։ Հաջորդ, Նիկոլ Փաշինյանն ասում է, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչյան, Լևոն Տեր-Պետրոսյան, եկեք բանավեճի, եկեք, ոչինչ չասնեմ, տամ պատերին, չգիտեմ ինչ անեմ։ Ինչ ա ուզում բանավեճի այդ մարդկանց հետ, իր համար հարմար օպոնենտներ ա գտել, շատ հարմար են, խոսել անցյալից, թալանից, բան լսել են, գիտենք, անգիր գիտենք։ Ես նրան հրավիրում եմ բանավեճի ներկայի մասին, ապագայի մասին, ձեր համար բանա, հարմար բանավեճի մարդիկ եք գտել, հա, ուզում եք իրանց հետ բանավիճել։ Ինչ եք ուզում անպայման նախկին իշխանությունների հետ բանավիճել, նախկին իշխանությունների հետ համատվել։ Էս է այսօրվա իշխանության այս տարիների արդյունքը։ Շարունակաբար մնացել են համեմատվող Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի հետ։ Ես հիշում եմ մի անգամ ասեց, մեզանից դժգոհ ժողովուրդ, Թոմես Քշի, Սերժ Սարգսյանին ու Գագիկ Խաչատրյանին բերի։ Մենք զավանցել ենք, այն ժամանակ դեռ բարձր ռեյտինգ ուներ բանս, մենք բաց։ Ինչի՞ ես դու քո այլ ընտրանքը տեսնում այդ մարդկանց մեջ։ Այլ ընտրանքը հետ գնալն է, թե առաջ գնալն է։ Էս է իրավիճակը, ժողովուրդ ջան, և ես ուղղակի ուզում եմ ձեզ ասել, որ բարդ ընտրություն չէ, շատ ակնհայտ է ամեն բան, այդ ակնհայտ ընտրությունը իրականացրեք, ոչ մի գործով չընկնեք, գնացեք ընտրական տեղամասեր, հունիսի 20-ին, ժողովուրդ, գնացեք ընտրական տեղամասեր, հանկարծ այնպես չլինի, հուսահատությունից, հիասթափությունից ասեք, դե չգիտեմ, դե չիմացա, դե չեմ ուզում, չգնամ քվեարկել, անպայման գնացեք ընտրական տեղամասեր և ձեր քվեարկությունը կատարեք։ Մեր առաջարկը համերաշխության ազգային միասնության կառավարություն ստեղծելու առաջարկն է, գնացեք ստեղծեք այդ կառավարությունը։ Եթե դուք այլ առաջարկ ունեք, դա արեք, բայց գնացեք ընտրական տեղամասեր և քվեարկել։ Շնորհակալ եմ ես, որ լսեցիք, ասեք։ Ես ուզում եմ խնդրել կարող կանեմ այս
Kentre mase. Հայաստանը մտավ Եվրասիական միության անդամ դարձավ։ Վլադիմիր Պուտինը իր ձևով ասեց. Հայաստանը ընդգրկում ենք Եվրասիական միության անդամ, բայց ոչ Ղարաբաղի։ Ղարաբաղին հրճակեց անկախ հանրապետություն չճանաչված։ Եթե այն ժամանակ ես խեմս ասում, որովհետև այն ժամանակվա ղեկավարները այս ձևի հենց Արմատից այս երկիրը փոխանարեցին։ Այն ժամանակվա ղեկավարները չթողեցին միանալ Հայաստանի Ղարաբաղը։ Պուտինը բնավ է, եթե Հայաստան, Ղարաբաղը միացած լիներ, Հայաստանը ցած տեսել են գրանցած է։ Այս անգամ մենք սեպտեմբերի 27-ին հրաժարվեց ցածրանց, պատերազմ հրաժարվեց, խորհրդանիս, պատերազմ ցերին վախեր, պատերազմ։ Հիշում եք, եթե Ռուսաստանի նախագահ Հուշումը օրենքեր չան, հələ ուշի, տեսեք, հիմա դուք ասում եք ընտրեք։ Դուք տեսնում եք Լևոն բանը Սմերջանը, Ռոբերտ Քոչյանը, Նիկոլ Փաշինյանը որտեղ գնում է, այն սպանված զինվորի մայրը փաթաթում է իրան։ Որտեղ գիտի ես երկիրը ծախեցին։ Ինչու՞ չեք բարձրացնում, որ Գեշտաբից բռնած բոլերը Նիկոլի կողքից փախան ծախեցին։ Ում դրտման։ Նորից նույն երեք նախագահների դրտման, որովհետև բոլոր ղեկավարությունը Գեշտաբից բռնած բոլոր իրաց մարդիկ են, իրաց գերազանցական մարտերազմություն։ Սենսել պալիտետային քննիչ հասարակ։ Ամբողջ պատերազմի փաստերը հավաքել։ Ուսումնասիրել։ Ու ասել ո՞նց է պարանցները գնացել մինչև պատերազմը։ Մեկ։ Ո՞նց է բանակը պարանցները ստացել։ Երկուս։ Արդյոք մենք պատերազմի դեպի պատերազմը։ Երկու։ Արդյոք երբ որ պատերազմը սկսեց ու տեղացած էր ինչ չորս։ Արդյոք պատերազմը արդյունավետ կառավարվել էր լավ։ Հին։ Արդյոք պատերազմի ժամանակ ունեցել են առաջարկություններ պատերազմի տարբեր պայմաններով կանգնեցնել։ Վերից։ Արդյոք կարող է պատերազմը այլ երկու լինի։ Յոթ։ Եթե կարող շարունակ այդ Մի հատ նախարար ասել որ դուսալ եք ու դուզալու չտո չի հայտարարում դառնալ։
բոլորը ճմացեցին բնազավեսը։ Այդ պետք է բնազավեսը։ Ասեն մյուս կողմը ուզում է դարձնի հերոս ամեն ինչը կազմակերպել։ Որ այդ նախարարը հերոս ապրում է։ Եվ չգնացի շուտ քայլով եւ չես ինչ քայլով ու ինչ չես։ Այն մյուս կողմը ասա որ դա դուրս է գա։ Ահա դայաշուշի հասնել է փուսը։ Հիմա նա ոնի դասի գերադաշի Դու խավատը մեկ է փոխադրել քավիշ։ Դու խավատը մեկ բանա։ Մենք ներելի քավիշ նրանք մենք արին քավիշ։ Մի տվեք օփմատ, մենք կանենք օփմատ։ Մանկապարտ է, հա։ Դատարաններ են ձեր ձեռքի։ Քչատաններ են ձեր ձեռքի։ Դատարան։ Ես շոուտ տեսած եմ, դատավորը։ Դատավորը հաշտավարները բարձրացրեց, որ քաշած եկան են հակառակ։ Հիմա ես չեմ եկել։ քննարկելու որ վայ ինչ բանալի է դրսի դրսի եթե մենք շահագրգի դախոս տամ գիտեն դարձել դեր դպրոցներ ես եկել եմ որ մենք լուծումներից խոսամ լուծումը հետ եկան եթե մեր ներուժը ներքին ուժը ներքին հաղորդումները սուրքին հաղորդումները չէ համար թուրքերը ի՞նչ չէ պետք ուժերի պես պետք է որ մենք ստիպիալ ուտենք իրանք մեզ ուժի չասնեն հիմա ես ասած մենք կարողանում ենք բավարար իմաստություն գտնել մերս քայլը դրան շարունակ։ Հիմա դա չա կարելի է։ Ես վստահ եմ, այս բոլոր երկրները մոմերն են, որ հեսա կտանը քնտրություններից հետո ես եմ բանվել եմ կարելու։ Ոչ մի բան չի գտնվել։ Լսեմ սախտես ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ես ուզում եմ շարունակ իման առաջա ժողովուրդը չի որ կան հացն է։ Հիմա ես եկել եմ իմաստերի կդա։ Իմաստերի կնա է որ 73% անջի շարժուն է տվել։ Եվ դրա պատասխանը դեպի շարժ։ Եթե ես բանեմ պատասխանը ստանամ, որ ես իշխան կան։ Հետո սկսում եմ ասել բարձրներ մեղող դառնա չէ։ Դա ճակմոն է, իրանի չունի պատասխանը։ Կամ բանը ստանձը դերս պատասխանը։ Կամ են մեղավորը փնտրում են, թե հասկանում եք հիմա դա չէ։ Նա իշխանությունները դժվար է դա նշանակել, պետք է ասեմ, 3 տարի առաջ են դես են քանդել այդ անհնարը է շատի դուրս։ Բայց 3 տարի չէ։ Հաստատում չէ։ Մենք էս աբսուրդի չէ։ Ясно, դրա համար հավատացի։ Հաստատ ասում եմ 3 տարի։ Բայց դու ես ասում։ Բարձր ասեմ, բարձր, երբ դա դեր է, դառնալու մեր հերոսներին, որ առիթը բա։ Հավալի արդեն մենք դեր կետ արդյունքը իմանանք, ինչու են բայի այդ ժամանակ դառնալու։ Չճանաչված։ Չճանաչված։ Քնեթայի պրոցեսը է դա։ Ես արդ, այլ բանա ոնց է պատահում։ Հնարավոր չի որ դրան ադրբեջանից է որ։ Ես ինքս կնադարեմ։ Ադրբեջանական է։ Ինչ։ Ժողով ջան, մենք պետք է շարժես ընդառաջ։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ այն ինչ որ ասել փոխեցիք։ Մեր բուկլետներից բաժանում եմ, մեր խոսքը սոցիալներին։ Ես ձեզ ուզում եմ, մենք ունենք սահմանափակ ռեսուրսներ, հանրական ամբիցիաները բոլորը։ Ես սահմանափակ ժամանակ, որ ունեմ բաժանում։ Բաժանեք, հա, բոլորը։ Ես սահմանափակ ժամանակ։ Ես ասում եմ, այսինքն այս սահմանափակ ռեսուրսներով ու սահմանափակ ժամանակով շատ դժվար է մեր խոսքը միջև դրելիս։ Փոխանցեք, բաժանեք յա, դիվաս Սիրելի համակրվածներ, իմ սիրելի քաղաքացիներ, իմ սիրելի բարեկամներ, ազգականներ, համակրվածի համաերկրացիներ, այսօր մեր Հայաստանի Հանրապետությունում ծայրահեղ լարված իրավիճակ է, և ծայրահեղ լարված իրավիճակում ժողովրդի համախմբում է պետք։ Եվ այդ համախմբան ամենակարևոր մեյանը Լուսավոր Հայաստան կուսակցությունն է իր ծրագրով։ Այո։ Գիտեք, Մածուն մեյանը ու Կաթը մեյանը ունի, որ Մածուն դառնա։ Հիմա եթե որևէ մեկը այսպես է նայում, որևէ մեկը այնքան է նայում, եւ ժողովրդին չի համախմբում,
շամուր ժողովրդի չափակված վիճակը նման է առանձնացած մատերի, որը ցանկացած ոք կարող է ջարդել։ Լրուսն է, միացումն է, մերվելն է, որ պետք է բերի մեր հայրենիքի բնկությանը։ Իսկ հայրենիքի բնկությունը յուրաքանչյուր հայի պատվի և աշրափակության հարցն է։ Մենք այսօր կանգնած ենք Արայի մարդու արձանի մոտ, դա Սեդրակ Ջալալյանն է, մեր դուրացիկ ասում են աղա Սեդրոն։ Երբ որ Սեդրակ Ջալալյանը ստացնեց Վարշավայի կառավարելի պաշտոնը, կարողացավ համախմբել ամբողջ ժողովրդին, կազմակերպեց նաև Վարշավայի ճակատամարտը և մի կարևոր բան ասեց, երբ որ ասում էին Մենգելից մեկի հետ Մորենոյի պաշտոնյանի գնում էին ժողովին, մյուն պաշտոնյան իրան ծառային ուղարկել չամրլու, միան էլ ծապիսկա էր տվել, ասել էր տաք ու Սեդրոյին, տարել էր տվել էր Սեդրոյին, հուկը փակել էր ճանապարհը և այդ մարդը մնացել էր մեր շաբաթ բեկարկել։ Վերջում որ գնացել կեսը, խնձրը, հագսը, նվերներ էր տվել, ասել էր որ գնա մի մաղային ինչ ասել, ուզմեքը գնաս, դու կերած կաթի չափով պատմես, գնացել էր ասել էր գցել շամպունը մի շաբաթ սոված վերա։ Որ մյուս անգամ եկել էին ասել են մարդ մենգել ուրի վարկել եսպես աշկար ձետուրը ասել հլը կանչի դրա, կանչել են մատով, ասել են տղաճան չես ամանչում, ասել են ես մարդու կատ չեմ կերել, ինչ կարող է ասել, յուրաքանչյուր հայ պետի հիշի իր կերած կաթը և այդ կաթն օգտագործի հայրենիքի միասնության, փրկության և միասնականության համար, որ մենք կարողանանք մի ինչ-որ հարի հասնել, հերիք է սողանք ստեղ ընդեղ, հերիք է նրան խնդրենք, մեր չշնամուն խնդրենք, մեր բարեկամին խնդրենք, վերջը պետի ուշեղանանք, իսկ ուշեղացումը համախմբան մեջ է, և այսօր նորից են կրկնում այդ համախմբող ուժը Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Գնացեք և տվեք ձեր ձայնը համալինի։ Հաճապցեք և բնականաբար կտեսնեք, խաշայտան կտեսել եք, հատպաս ուրույի կվարանք։